Թուրք հայտնի արձակագիր Էլիֆ Շաֆակը պարգևատրվել է Ֆրանսիայի բարձրագույն պարգևներից մեկով՝ արվեստի և կրթության գծով պատվո լեգիոնի շքանշանով։ Ստամբուլի ֆրանսիական մշակութային կենտրոնում կայացած ընդունելությանը արձակագրին հանձնելով պարգևը Ֆրանսիայի դեսպան Լորեն Բիլին հատուկ շեշտել է հայոց ցեղասպանության փաստը, այս կերպ հիշատակելով Շաֆակի արարքը։ Դեսպանը մասնավորապես ասել է. Սկզբնապես անգլերենով գրված «Հայրը և Ապորինի զավակը» գիրքը 2006 թվականին թարգմանվեց թուրքերեն, դառնալով ամենաշատը վաճառված գրքերից մեկը։ Ֆրանսիայում և շատայլ երկրներում գիրքը վաճառվել է ավելի քան 100 000 օրինակով, այն գովասանքի արժանացել տարբեր ազգությունների ընթերցողների կողմից։ Այդ գրքում «Դուք ամենայն մանրամասնությամբ կանգեք առել հայոց ցեղասպանության մոռացման վրա, որն էլ պատճառ դարձավ, որ ձեզ դավաճան և թուրք ինքնությունն այլայլող համարեն»։ Ձեր դեմ դատական գործ հարուցվեց, սակայն ի ուրախություն բոլորիս դատական գործը փակվեց, բայց գիտեմ, դա ձեզ վրա մեծ ազդեցություն թողեց, սակայն թուրք ժողովրդի կանխակալ վերաբերմունքը չկոտրեց ձեր աշխատելու համարձակությունը, մեջբերման ավարտը։